Քննչական կոմիտեն հայտնել է, որ բացահայտվել է ՀՀ վարչապետի նկատմամբ սպանության նախապատրաստություն կատարելու մեջ կասկածվող անձանցից մեկի ինքնությունը։ Նախաքննության տվյալներով օտարերկրյա պետությունում բնակվող ՄՄ-ն և ևս առնվազն չորս անձ, ըստ իրավապահների, հավաքել են վարչապետի տեղաշարժերի վերաբերյալ տեղեկություններ, ձեռք բերել դիմակներ, հանդերձանքներ և նախապատրաստել հանցագործություն։ ՔԿ-ի հաղորդմամբ նրանք նաև տեսաուղերձ են հրապարակել՝ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հասցեին սպառնալիքներ հնչեցնելով, ինչպես նաև, ըստ քննության, խոչընդոտել են նախընտրական քարոզչությանը՝ ապօրինի կերպով ստանալով և տարածելով ուղիղ եթերի տեսանյութ։ ՄՄ-ի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում սպանության նախապատրաստության և ընտրական քարոզչությանը խոչընդոտելու հոդվածներով, իսկ նրա նկատմամբ կայացվել է ձերբակալման որոշում։ Հիշեցնենք, որ մայիսի 18-ին համացանցում տարածվել էր տեսանյութ, որտեղ դիմակավորված և զինված անձինք սպառնալիքներ և վիրավորանքներ էին հնչեցնում վարչապետի հասցեին։ Նախաքննությունը շարունակվում է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։